ferek, hassasak yev markaye inchanen imi emrek. Երկարատև ու ծանր հիվանդությունից հետո 73 տարեկանում մահացել է մեծանուն մտավորական, հայ ազգային հեղափոխական երգերի անզուգական կատարող և մեկնաբան հայոց ազատամարտի երգիչ Սահակ Սահակյանը։ Սահակ Սահակյանը Հայաստանի անկախությունից ի վեր անդամագրվել էր հայ հեղափոխական դաշնակցությանը։ Նրա ազատաշունչ երգերի տակ հայ կամավորական ջոկատները հաղթանակներ են տարել Արցախյան գոյապայքարում։ Վարպետը կրթել և դաստիարակել է սերունդներ ոչ միայն երգարվեստի մասով, այլ նաև որպես քաղաքացի և հայ մարդ։ Ուն կնդիրը Սահակ Սահակյանի սովորում էր նաև հայոց պատմություն, ոչ միայն լսում էր հայ երգ, ոչ միայն ներշնչվում էր այդ երգով, այլ նաև սովորում էր հայոց պատմություն, յուրատեսակ ուսուցիչ էր երգը փոխանցելու, հայ երգը փոխանցելու, հեղափոխական երգը ինքը այնպիսի կատարումով էր փոխանցում, ունկնդրին, որ կարծում եմ այդ պահին, եթե առիթ ներկայանար, այդ մասան անպայման դուրս կգար հեղափոխության։ Սա կարծում եմ ցանկացած արվեստագետի և հատկապես երգչի հաղթանակն է։ Շատ ցավալի է, որ մենք կորցրինք իրեն հենց այս օրերին, հենց այս ժամանակահատվածում, երբ իր ձայնն էր մեզ պետք, իր խոսքը, իր հեղափոխական կատարումները, որպիսի այս մթնոլորտը, որ այսքան գաղջ է և այսքան ապազգային, գուցեև հենց Սահակի երգը օգներ մարդկանց զգաստանալու, այս թմրից հանելու, ոգեկոչելու, ոգեշնչելու։ Սահակ Սահակյանի գերդաստանում մշտապես զգացվել է երգի ուժը։ Վարպետի պապը երգել է, իսկ հայրը Գյումրիում հայտնի աշուղ է եղել Դվալի Մկրտիչ անունով։ Դեռևս խորհրդային տարիներին արվեստագետը սկսեց կատարել այն ժամանակ արգելված հայ ազատագրական շարժմանը և նրա հերոսներին նվիրված երգեր։ Իսկ Շուշին ազատագրելուց հետո նրա ձայնը տարածվեց նաև Բերդաքաղաքում։ Սահակ Սահակյանն այն արվեստագետն էր, որը չվախեցավ 2011 թվականին Թուրքիայում Ստամբուլում հնչեցնել Ելիր Դաշնակդրոյ ռազմաշունչ երգը։ Ընկերները մեծ ափսոսանքով և կարոտով են պատմում Սահակ Սահակյանի մասին, նշելով, որ այսօր հայ ազգը կորցրեց մի մասնիկ իր հայրենիքից։ Սահակի երգերով առաջին Արցախյան պատերազմի տարիներին մեր քաջարի տղաները գնացել են Արցախ ազատագրելու, ազատագրել են և շուրջ 30 տարի մենք վայելել ենք Արցախի ազատությունը և շատ ծանր տարավ վերջին շրջանում Արցախի դատարկվելը։ Մեր ծիրանագույնից ինչ-որ մի երանգ բակասեց, մեր հայրենիքից ինչ-որ մի մաս բակասեց, նույնը եղավ մի քանի ժամանակ առաջ, երբ որ մենք Մագիչին կորցրեցինք, երբ որ Գագիկին Գինոսյան կորցրեցինք, ծանր վիճակի մեջ ենք մենք և մնում է մեզ բոլորիս և ես գոչ եմ անում նաև բոլոր մեր ընկերներին, որ այն գաղափարները, որոնց համար պայքարել է Սահակը, պիտի շարունակենք պայքարել, պիտի շարունակենք իբրև երգիչների, իբրև արվեստի մարդիկ, մշակույթի մարդիկ, փորձենք յուրականչուրս իր ուժերի ներածին չափով պահել, պահպանել և նաև փոխանցել մեր մշակութային, ազգային մշակութային ժառանգությունը։ Երբ որ սկսվեց Ղարաբաղյան շարժումը և Շուշի գրավման երևույթը, ինք առաջի դիրքերում իր երգով կատարեց ու ժողովրդին զորքին տարավ իր երգի հետևից։ Երբ երգում էր, նույնիսկ հիվանդ ժամանակ, ինք մի անգամից ասես 50 տարով երիտասարդանում էր, աչքերի մեջ էլի են երիտասարդ Սահակեն Արծվենի հայացքը արթնանում էր, ու երբեմն ասեմ, իրենից շատ ավելի երիտասարդներս ամաչում էինք, որ մենք այդքան երանդ չունենք, որ իրենից պակաս հայրենասեր ենք գուցե, իրեն պահպանել էր պետք։
իր տեսակը պահպանել էր պետք, գնահատել էր պետք։ Երևանի քաղաքային իշխանություններն էլ մերժել են Սահակ Սահակյանին հուղարկավորել Երևանի քաղաքային գերեզմանատան գիտության և մշակույթի գործիչների պանթեոնում, պատճառաբանելով, որ երկիչը չունի որևէ կոչում։ Սա այն պարագայում, երբ հենց նրանք են հանդես եկել մշակույթի գործիչներին շնորհվող պատվոկոչումները վերացնելու նախաձեռնությամբ։ Մուրադ Մշեցին մեծ ցավով է նշում, որ չգնահատվեց վարպետի աշխատանքն ու նվիրումը իր երկրին և հայ ժողովրդին։ Այն վերաբերմունքը, որ ժողովուրդը ունի Սահակի նկատմամբ, այս պահին նույն վերաբերմունք ունի հայրենիքի նկատմամբ, ինքները տեսեք, այս նույն տխուր պատկերը երեկ էր։ Եվ ես միջևին ոսկորների հիասթափված եմ, որպես ընկեր, որպես մարդ, որպես գաղապարակից ընկեր իրեն, լացելու աստիճան տխուր այս ամենը։ Ես մտածում եմ, որ այս բարոյական արժի համակարգով չեղած, մենք չենք կարա, մենք սպառել ենք ինքներս մեզ։ 1988 թվականին, երբ սկսվեց ազգային ազատագրական շարժումը, զգացվում էր ոգեշնչող երգերի պակասը։ Սահակի և ընկերների հայրենասիրական երգերը ազատամարտիկների զենքը դարձան, իսկ Արցախյան պատերազմի օրերին և նրան հաջորդող տարիներին հայ ժողովուրդը դասիրակվել է Սահակ Սահակյանի երգերով, որպետն իրեն վերապահել էր աշխարհին ներկայացնել հայ մշակույթը, և եթե յուրաքանչյուրը կարողանա այդ մակարդակով կատարել իր առջև դրված առաքելությունը, ապա մենք կունենանք այնպիսի մշակութային Հայաստան, որի ժառանգության դեմ չի համարձակվի ոտնձգություն անել որևէ այլ ազգի։ Ինես Ասուքյասյան, Արմեն Սերոփյան, Երկիրն Այսօր։